Jak չեք որ ընտրություն։ Նախագահի թեկնածու հացադուլ է հայտարարել, ո՞նց է գնահատում։ Չգիտեմ, երևի շուտ նպատակներ ունի, կարող է լավ է, հետաքրքիր է։ Ձեզ հայտնի թեկնածու է, լսել էիք անունը։ Այո։ Եվ ի՞նչ է ձեզ ներշնչում, ի՞նչ ակնկալիքներ կամ սպասելիքներ ունեք իրենից։ Ես իր առողջության մասին եմ մտածում, չվատան առողջությունը։ Լավ, մի կարևոր է դա, թե չէ, մնացածը կարևոր չէ։ Վերջին շրջանում քաղաքական գործիչները հիմա այլ թեկնածուներ են պատրաստվում հացադուլ անել։ Ինչ նպատակով են ձեզ հացադուլ անում թեկնածուները։ Ինչ-որ բանի բողոքում են։ Ես չգիտեմ ինչի համար, բայց ինչ-որ բանի համար բողոքում են։ Դա էլ բողոքի ձև է։ Հայաստանում ընդունված է, ինչ կարող։ Զարմանալու բան չկա։ Նորմալ։ Ինչպիսի ընտրություններ եք սպասում որպես քաղաքացի։ Խոսում են, որ արդար, ազատ, ժողովրդավարական է լինելու, ձեզ համար այդպիսի կլինի, ինչ եք կարծում։ Դժվար է, ասեմ, չգիտեմ։ Ինչ դժվարություններ եք տեսնում։ Ես այս բաներ կան էլի։ Հացադուլ, ողող, դժվարություններ կան։